Să sugerăm un poc farcă pe Baron Mihail Grigoryan-in. Baron Grigoryan, gîtec vor dolari poharjeki tatanman popman het kapvats. IT ընկերությունները որոշակի խնդիրների առաջ են կանգնել, ես որոշակիորեն փորձեցի ուսումնասիրել խնդիրը ու եկան եզրահանգման, որ խնդիր իսկապես կա, եւ նաեւ գիտեմ, որ կառավարությունում որոշակի քայլեր են ձեռնարկվում, կխնդրեի պարզաբանել նախ, ինչ քայլեր են ձեռնարկվում, երբ դրանք կընդունվեն և երբ կհասցեագրեն այն խնդիրները, որոնց առջև որ կանգնած են այն ընկերությունները, որոնք որ պատվերը ստանում էին արտարժույթով, հետևաբար իրենց գործունեությունը հիմնված էր արտարժույթային հաշվարկի վրա, հիմա ստացվում է, որ իրենց շահույթը, հետևաբար եկամուտները նվազել են, ոնց ենք այս խնդիրները հասցեագրելու և երբ։ Արդյունքը պատասխանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը, համացեք պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Եվրան, ինչ խոսք ցանկացած վաստակ կամ հասույթ, որը ստացվում է արտարժույթով, այս իրավիճակում նեգատիվ ազդեցություն է թողում թե վաստակի վրա և թե հասույթի, նույնիսկ վաճարկներից ստացած հասույթի, և այս խնդիրը իրոք պետք է լուծում ստանա, կոնկրետ ոլորտային իմաստով ես կարծում եմ այս պահին Իդրաֆտում դրված է կառավարության կողմից մշակված միջոցառման նախագիծը, կամ եթե դրված էլ չի հանրային քննարկման մոտորերես կդրվի, որը վերաբերվում է դրամով արտահայտված վաստակի անկման հատուցման միջոցառմանը, որը ըստ էության և կարծում եմ ժամանակավոր պետք է լինի ամեն դեպքում, բայց ես կցանկանայի մի այլ բան ասել, որովհետև այնուամենայնիվ վաստակի պարագայում հաշվարկում են դրամով և խոսում են մարդիկ նվազեցման մասին, բայց չեն խոսում, որ դրան զուգահեռ գների աճը, որը պետք է տեղի ունենար ներմուծվող ապրանքների հետ կապված, չի աճել, այսինքն ամեն դեպքում, եթե եկամուտների մասում կա անկում մարդկանց մոտ, եթե կոնկրետ անհատներից ենք խոսում, պետք է ասել, որ նաև ծախսերի մասով չկա գների աճ, այնպիսի, որը այսօր կա աշխարում, որովհետև մեր հարևան երկրներում ինֆլացիոն ճնշումները շատ ավելի բարձր են և գնաճային ճնշումները շատ ավելի բարձր են, քան Հայաստանում, բայց էլի խնդիր չկա, ես չեմ ուզում, որպեսզի մենք հավելյալ էֆեկտներով այդ պրոբլեմը կոմպենսացված համարենք, և կարծում եմ ձեր կողմից նշված ոլորտում իրոք պետք է իրականացնենք միջոցառումներ, բայց ես անձամբ, ես չգիտեմ ինչով կավարտվի վերջնական քննարկումը, բայց օրենսդրական փոփոխություններին, որոնք պետք է ադապտացիոն ֆունկցիան կատարեն, ես անձամբ դեմ եմ, և ֆիսկալին եմ դեմ, չի կարելի նման դեպքերում հարկային փոփոխություններ անել, և չի կարելի օրենսդրական ֆունդամենտալ փոփոխություններ անել։ Միջոցառումով ես կարծում եմ կոժանդակենք և կկոմպենսացնենք տվյալ կորուստը, բայց ճիշտ թիրախով։ Շնորհակալություն։ Արձագանքում եք, համեցեք։ Պարոն Գրիգորյան, ես ձեր ակնարկից այնպես հասկացա, եթե սխալ հասկացա, խնդրում եմ ուղեք ինձ, որ դե խոսքը բարձր վարձատրվող մասնագետների մասին է, և քանի որ գնաճը միևնույն է իրենց ստացած վարձատրության համեմատ կրիտիկական չէ, ուրեմն խնդիրն էլ, մի գուցե այդ մասնագետների համար կրիտիկական չէ, ես այդպես հասկացա ձեր ակնարկը, բայց այստեղ խոսքը ոչ թե մեկ մարդու աշխատավարձի մասին է, այլ այլ ընկերության ընդհանուր շահույթի, որի ձևավորվում է ոչ միայն այդ աշխատողի աշխատավարձը, այլ ընկերության մյուս բազմաթիվ այլ ծախսեր, և եթե ստացվի այնպես, որ փոխարժեքի փոփոխությունը ավելի մեծ է, քան ես նախկին մարժան, շահույթը, շահույթի մարժան, հա, կստացվի, որ
խնդիրներ կծայքեն, հենց բուն են նախկին աշխատավարձը ապահովելու, և ընդհանրապես ընկերության գործնեությունը, որպես այդպիսին ապահովելու հետ կապված, և ինքը փակման առաջ կկանգնի այդ ընկերությունը. Սա է խնդիրը, պարոն Գրիգորյան. Պարոն Գրիգորյան, սխալ հասկացաք իմ ակնարկը. Իմ ակնարկը ավելի պարզ է. Ես չափից կախված որևէ միջոցառման մասին չխոսեցի, շատ են ստանում, թող շատ ստանան, ավելի լավ։ Իմ ակնարկը կայանում է հետևյալում, որ այնուամենայնիվ մեր սպառման մեջ ներմուծված ապրանքների կամ ներմուծված բաղադրիչի չափը բավականին մեծ է, ինչ նշանակում է, որ եթե փոխարժեքի կայունացում չլիներ, մեր կյանքը կթանգանար։ Ես չեմ ասում, որ դա լավ է, բայց դա փաստ է։ Ինչ եմ ես ասում, ես ասում եմ անձը, որ արտաժույթով աշխատավարձ է ստանում, վաստակ, այո, իր վաստակը բացարձակ մեծությունը դրամով նվազում է, բայց նաև ինքը ավելի շատ դրամա ծախսում, որովհետև ներմուծված բաղադրիչը չի թանգացի այնքան, եթե կթանգանար, ենթադրենք, անպայման կթանգանար փոխարժեքի թարս ուղությամբ տատանման պարագայում։ Ես սրա մասին էի խոսում, չափը բնականաբար չի քննարկվում։